Այո, ես ոչ միայն մասնակցում եմ, ես եկել եմ հերթական անգամ սատարել Հայաստանում ազատության համար պայքարին, Արցախի հերոս Ռոբերտ Քոչյանի ազատության համար պայքարին եւ Հայաստան առած քաղբանդակյալների կարգախոսը, որովհետեւ այն ինչ որ այսօր տեղի է ունենում, այն ինչ որ դուք անում եք, այն ինչ որ մենք բոլորս անում ենք, դա պայքար է ազատության համար, պայքարի արդարության համար եւ պայքարի նրա համար, որպեսզի մեր երկրում չլինի դիկտատուրա եւ չլինի քաղբանդակյալներ։ Եվ ես համոզված եմ, որ այս պայքարը հաղթական ավարտ է ունենալու։ Եվ չի կարա հերոսների հաղթանակը Արցախյան հերոսամարտում այսօր վերածվի նրան, որ մենք մեր հերոսներին բանտարկենք։ Մենք ասելով պետության մասին խոսքը եւ վայ իշխանության։ Եվ այդ իմաստով ես իմ շնորհակալությունը երախտագիտությունն եմ հայտնում ձեզ, ու ուզում եմ ասել, որ մարտական եղեք, ոգով եղեք ու պարոն նախագահ Քոչյանը անպայման, ուշ թե շուտ, ես կարծում եմ շատ շուտ պետք է ազատության մեջ լինի։ Սա ազատության համար պայքար է, եւ խոսում եմ ես եւ իմ անունից եւ մեր կուսակցության անունից, թե ես, թե հանրապետական կուսակցությունը մինչև վերջ կանգնած ենք լինելու Ռոբերտ Քոչյանի ազատության համար պայքարին եւ ամեն ինչ անելու ենք, որպեսզի Հայաստանում քաղբանտարկյալներ չլինեն։ Ավելին, այս խայտառակ ռեժիմն է օր առաջ հեռանա։ Մենք ենք շնորհակալ։ Մայրիկ ջան, գրագետ հայրենասեր տղեն չլինի ազգային ժողով, այդ դեպիլ դասալիկները լինեն։ Ինչքան ցավալի է, ինչքան ողբալի է։ Մեր շեֆն է պարոն Շահմազանը։ Պարոն Շահմազանը այսօր նաև ներանում է գաղտնալսումների մեկ տարինը։ Ըստ էության մեկ տարի անց ինչո՞ւ կբացատրեք, որ դեռևս չկան պատասխանատուներ եւ պարտքի թե ովքեր են կազմակերպել։ Դա պետք է հարցնենք պատկան մարմիններին, հիշում եք, հենց երբ որ եղավ գաղտնալսում, ես առաջինից վարկա այդ ժամանակ մենք ազգային ժողովի էինք եւ ես հենց ազգային ժողովի ամբիոնից օգտվեցի իմ արտահայտելու իրավունքից եւ նշեցի, որ քանի որ Փաշինյանի կոմունակիստները սկսեցին փորձեց իրենց բնորոշ գործելավոճով ուղղորդել եւ այլ սլակներ ուղղել, բայց ոնց եղավ մեր ԱԱՀ-ը պետին լսում են, մեր ՀԿՑ-ը պետին լսում են, ես ասել եմ, որ լսում են, դա շատ վատ է, բայց բերեք բովանդակությունից խոսանք, կրկնակի խայտառակություն է, երբ որ քո պաշտոնյաները խոսում են նման բառապաշարով եւ նման հրահանգներ են տալիս, այն ժամանակ դեռ չկա երկրորդ գաղտնի լսումը, երբ որ արդեն պետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը մասնակցեց դրան, մի բան կարող եմ ասել, իրենք բոլորը միաբերան հենց այդ պահին հայտարարում են, թե նախկին իշխանությունը Ռոբերտ Քոչյանն է կազմակերպել գաղտնի լսումը, բա ուրա, ուրա, հիմա ծպտուն չեն հանում։ Եվ այդ գաղտնալսումը խոսում է մի կարևոր փաստի մասին, որ մեր Հայաստանում դժբախտաբար կա զանգովի արդարադատություն, կա հրահանգովի արդարադատություն եւ Հայաստանում արդարադատությունը հիմնականում հիվանդացած է։ Եվ այս պահին ուզում եմ նաեւ տոկունություն մաղթել մեր բոլոր այն դատավորներին, այն սահմանադրության պահապաններին, ովքեր մտածում են ոչ թե ծառայել այս կամ այն քաղաքական գործին, այս կամ այն իշխանությանը, այլ հայոց պետականությանը։ Հայկը հաղթելու է Բելին։ Սա էլ հայկի պայքարն է Բելի դեմ։ Հայկը չի կարող պարտվել Բելին։ Ասել եմ ու կասեմ։ Ամիսներ առաջ Քոչարյանը նշեց, որ նախատեսում է դառնալ ընդդիմության առաջնորդ։ Ձեր ներկայությունը այստեղ ենթադրում է, որ դուք կթիմագրվեք նրան եւ կգնաք նրա հետ։ Ես անդամագրվել եմ գաղափարին, անդամագրում եմ գաղափարին, պայքարում եմ հանուն Հայաստանի Հանրապետության։ Եվ պարոն Ռոբերտ Քոչյանը իր հարցազրույցներից մեկում շատ հստակ ներկայացրեց Հայաստանում ապագա ընդդիմության տեսլականը, նշեց, որ կան կլինեն տարբեր ուժային կենտրոններ, բայց դրա նպատակը պետք է լինի հանուն Հայաստանի Հանրապետության ու հանուն Արցախի Հանրապետության միավորումը։ Միավորումը պետք է լինի գաղափարական։ Մենք պետք է միավորվենք ոչ թե անձերի, այլ պետք է միավորվենք գաղափարների շուրջ, որտեղ անշուշտ բոլոր այն մարդիկ, ովքեր այսեղ պայքարում են, եւ բոլոր այն քաղաքական գործիչները, ովքեր որ այս 1 ու 1.5 տարվա ընթացքում պայքարում են, պետք է ունենան իրաց լումա։ Մենք պետք է պայքարենք ոչ թե ով պետք է առաջնորդի, այլ ովքեր։ Ես մի լավ ընկեր ունեմ, դուք բոլորը ճանաչում եք, թույլ տվեք անունը չասեմ, ինքը երեք այստեղ է։ Մասնավոր զրույցի ժամանակ ինձ ասեց, որ մեր ժողովուրդը ունեցել է 27 տարում երկու սպորտային ֆենոմեններ՝ դա Տիգրան Պետրոսյանի ֆենոմենն է եւ Արարատ 73-ի։ Այսօր մենք ոչ թե Տիգրան Պետրոսյանի կարիք ունենք ֆենոմենի 1 աստղի, այլ մենք կարիք ունենք Արարատ 73-ի թիմային ընդդիմության, որտեղ բոլորը համախմբված պետք է լինեն Հայաստանի ապագայի ու Արցախի ապագայի շուրջ։ There's
ազատության համար պայքարող քաղաքացիներ, ես հերթական անգամ միացել եմ ձեր, մեր բոլորիս պայքարի հանուն ազատության, հանուն երկրորդ նախագահ Արցախյան Ռոբերտ Քոչարյանի ազատության պայքարին, հանուն նրա, որպեսզի մեր երկրում չլինեն քաղաքական բանտարկյալներ, հանուն նրա, որպեսզի չլինի Զանգովի արդարադատություն, եւ ես եկել եմ այստեղ իմ համեստ դուման ներդնեմ, իմ կուսակցության աջակցությունը հայտնեմ ձեզ բոլորին եւ ասեմ, որ երբեք լույսը չի ստվերվելու, լույսը հաղթելու է խավարին, եւ ուզում եմ ասել, որ հայկը չի կարող պարտվել բելին, ձեր պայքարը դա հայկի պայքարն է, մեր պայքարը, ամուր եղեք, բոլորիս պայքարը, այո, մեր պայքարը, ինձ եղեք եւ խնդրում եմ, որ չընկրկեք որևէ դժվարության առջեւ, դեպի լույս տանող ճանապարհը միշտ տարբեր խոչընդոտներով է պատված լինում, այս խոչընդոտները նրա համար են բոլոր պատերը, որպեսզի քանդվեն, եթե Բեռլինի պատը քանդվելա, այս ռեժիմի պատը քանդվելու է ու քանդվելու է, ազատություն եմ մաղթում Ռոբերտ Քոչարյանին, ազատություն մեր երկրին, Հայաստանի առանց քաղ բանտարկյալների, կեցեք դուք։